Ես համամիտ կլինեմ, որ դպրոցներում իրոք սկսվի տարիքային ըստ տարիքի դա համապատասխան գիտելիք, սկսած տարական ինտիմ մասերի հիգենայից։ Պետք է իրոք երեխաներին սովորացնել, այդ պատանիներին սովորացնել, որ շատ կարևոր է այդ հիգենան, շատ կարևոր է, երբ որ թարմ այդ մարմնի բուրմունքը ցանկությունը առաջացնում, իսկ հակառակը այդ քրտնարտադրությունը կամ փնթիությունը հակառակ բացասակ ազդեցությունն է թողնում։ Կարծում եմ շատ ընտանիքների ամուսնալուծության պատճառներից մեկն էլ այդ սեռական անհամատեղելիություն չէ, երբեմն սեռական անկողնում այդ ձախողումների հաջողականությունը, այնտեղ չգիտեմ, զուգընկերոջ հանդեպ տհաճությունը, այդ ամբողջը շղթայականն է։